Օգոստոսի 25-ին Կարապի լճի տարածքում տրվեց ֆրեսկո արդի արվեստի և հոգևոր ֆիլմերի 4-րդ միջազգային փառատոնի մեկնարկը։ Բացման հանդիսավոր առաջողությունն ուղեկցվեց ազգային երգու պարով։ Ավանդույթի համաձայն հանդիսատեսին բաժանվեցին փառատոնի հուշանվերները, փոքրիկ խաչքարեր, որոնք պատրաստել են Խարբերթի մանկատանսաները, ճուղայի խաչքարերի նմանությամբ։ Այս տարի ևս փառատոնային ծրագիրը հագեցած է, 25 երկրի 42 ֆիլմ է ընդգրկվել ծրագրում։ Ընտրվել են այն ֆիլմերը, որոնք կարոզում են հոգևոր արժեքներ։ Հայկական ֆիլմերը 8 են, այս տարի փառատոնն ունի նաև հետադարձայած խորագրով հատուկ ծրագիր, որի շրջանակներում կցուցադրվեն կինով ավերագրող Արա Վահունու ֆիլմերը։ Ոչ թե դիտարկում է ժյուրի կազմը ֆիլմերը որպես մասնագիտական մասը, օպերատորական աշխատանք կամ ռեժիսուրա, այլ ֆիլմերի մեսիջները, հոգևոր իրեր ուղերձները, եւ հենց դրանով էլ կողմնորոշվում է ժյուրին լավագույն ուղերձ՝ հույս, հավատ, սեր, խաղաղություն, մեր օրերի հերոսը, եւ այս տարի ունենք նաեւ հատուկ սահմանված մրցանակ՝ Արա Վահունու անվան համամարտկային ուղերձ մրցանակը։ Մինչև սեպտեմբերի 3-ը կինոսերները հնարավորություն ունեն մասնակցելու ոչ միայն ֆիլմերի դիտում քննարկումների, այլև վարպետության դասերի, հոգևոր համերգների եւ վրանային ճամբարների, որոնք այս տարի կազմակերպվել են Լոռու մարզում, Հաղպատի, Սանահինի, Աղթալայի եւ Քոբայրի վանքերի տարածքներում։ Փառատոնի հոգևոր պատասխանատու Բագրատ Սրբազանի խոսքով մերօրյա իրականության մեջ մարդկանց հոգևոր ֆիլմերի միջոցով ուղերձներ տալը որքան դժվարին, նույնքան էլ դյուրին է, որովհետև մարդը գիտակցում է, թե ոչ դրա կարիքն ունի։ Ամեն մարդ ինքն իր հետ ազնվանալու ակնկալիքն ունի, կարիքն ունի նաև ինքն իրեն ճանաչողություն ունենալու, իր կյանքի եւ ընդհանրապես համադրության մեջ տեսնել ուրիշների կյանքը, թե որտեղ է եւ ինչպես է ինքը ապրում։ Եվ նաև կարևոր է այն իմաստով, որ սա զուտ ներհայկական փառատոն չէ, այլ նաև միջազգային ներկայություն է, տարբեր մշակույթների, տարբեր կրոնների նույնիսկ, որոնք գալիս են տարբեր հանրությունների, որոնք գալիս են նոր տեսակի ընկալումներ բերելու, մոտեցումներ բերելու, որոնք ըստ էության, եթե խորքում նայենք, համամարտկային իմաստով տարբեր չեն այն բոլոր զգացումներից եւ մտածումներից, որ ընդհանրապես մենք ունենք այստեղ, եւ հետեւաբար շատ կարեւոր է նաեւ այդ լույսի ներքո ինքներս մեզ տեսնելու, թե ինչպես են մարդկությունը, ինչպես է մարդկությունը ընդհանրապես ապրում, ինչ արժեքներով, ինչ զգացումներով, եւ ինչպես է փորձում առաջ ընթանալ դեպի Աստված եւ դեպի իր սեփական ինքնությունը։ Ֆրեսկոին մասնակցելու համար Հայաստանեն ժամանել կինոգործիչներ Միացյալ Նահանգներից, Կանադայից, Իտալիայից, Ճապոնիայից, Իսրայելից եւ Ռուսաստանից։ The film I brought is called The Pamoja Project. Ֆիլմը, որով այստեղ եմ, կոչվում է Պամոջա նախագիծ։ Այն պատմում է Տանզանիայում ապրող 3 կանանց մասին, ովքեր անհավատալի աշխատանք են տանում իրենց համայնքը փոխելու համար։ Նրանք ոգեշնչող են, հուսադրող, այնքան շատ սեր ունեն իրենց համայնքի մարդկանց համար, եւ ես հույս ունեմ, որ այս ֆիլմը այլ կանանց նույնպես կոգեշնչի քրտնաճան աշխատել իրենց համայնքներում, աշխարհն ավելի լավը դարձնելու համար։ Ինչպես Տանզանիայում, այնպես էլ Հայաստանում ռեժիսորը փնտրում է կանանց, ովքեր դրական փոփոխություններ են իրականացրել իրենց համայնքներում։ Եթե գտնի նրանց, մեր երկրի փորձը ևս ֆիլմ կդառնա։ Պամոջա նախագիծն ու փառատոնի մյուս ֆիլմերը կարող եք դիտել օգոստոսի 25-ից սեպտեմբերի 3-ը Երևանում և Լոռու մարզում կազմակերպվելիք կինո երեկոներին։ Ֆրեսկո արդի արվեստի և հոգևոր ֆիլմերի փառատոնն իրականացվում է Ծիածան հասարակական կազմակերպության և Ֆորմիկա Production ընկերության նախաձեռնությամբ, մշակույթի նախարարության աջակցությամբ։ Աննա Կարապետյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։